Այժմ մեր տաղավարում է Հայաստանից միացյալ նահանգներ ժամանած երիտասարդ մարզիկ Համլետ Գրիգորյանը, ով MMA ժանրում է կրկին այդ սպորտաձևում է աշխատում, երկար տարիներ շարունակ ներկայացնում է Հայաստանը տարբեր մրցույթներում, թեև նա ընդամենը 20 տարեկան է, բայց հասցրել է մասնակցել բազմաթիվ ինչպես հայաստանյան, այնպես էլ միջազգային մրցույթների, նա բրոնզկամարտով է զբաղվել եւ մշամարտով, այժմ արդեն միայն MMA-ով։ Բարի առավոտ, Համլետ, շնորհակալություն մեր տաղավարում լինելու համար։ Ողջունում եմ ձեզ, Մեր ջան, շատ ուրախ եմ ձեր տաղավարում։ Մենք եւս ուրախ ենք, նախ բարի գալուստ Միացյալ Նահանգներ, հուսանք, որ քո կարիերան Միացյալ Նահանգներով էլ ավելի մեծ թափ կառնի, հատկապես որ բոլոր նախադրյալները կան։ Մի փոքր պատմիր քո սպորտային անցած ուղու մասին, ինչպես է սկսել, ինչպես են առաջին մարզումները անցել եւ ինչպես այն ավելի պրոֆեսիոնալ դարձավ ժամանակի ընթացքում։ Ապրել եմ Հայաստանում, զբաղվել եմ 6 տարեկանից, զբաղվել եմ ընդհանուր մենամարտերով, ամշամարտով եւ բրոնզկամարտով, բայց հիմնական շեշտը դրել եմ ընդհանուր մենամարտերի վրա, այսինքն MMA-ի վրա։ Մարզիչ ես եղել է Հայկ Ղուկասյանը, մասնակցել եմ մի շարք մրցաշարերի, Հայաստանի առաջնությունների բազմաթիվ հաղթանակներ եմ ունեցել, թե MMA-ի, թե գրապլինգի։ Հիշում ես, թե ինչպես ես առաջին անգամ տեսել այդ ուժային մարզումները կամ հեռուստացույցով կամ գուցե իսկապես եղել ես ինչ-որ մարզադաշտում կամ ինչ-որ միտեղ ու փոքր հասակում ինչ տպավորություն է քեզ վրա այդ սպորտը գործել, որ դու ցանկացել ես դա դարձնել քո կյանքի կարևոր մասը։ Ուրեմն մեր ընտանիքում սպորտը շատ զարգացած է։ Ես ինձ նայելով սովորել եմ սպորտը, նաև հեռուստացույցով եմ դիտել։ Ունեցել ես այդ տարիքում կամ գուցե միջև հիմա սիրած մարզիկ, որ քեզ համար նրա խոսքը կամ նրա անցած ուղին հեղինակավոր է եւ դու փորձում ես նաև նայել նրա անցած ճանապարհը։ Ունեմ UFC-ի մեջ մարզիկ, Դագեստանցի մարզիկ Խաբիբ Նուրմագոմեդով, Հայաստանի ներկայացուցիչ Գեղարդ Մուսասի։ Դիտել եմ իրանց մենամարտերը, ինձ դուր է եկել եւ իմ մեջ հետաքրքրություն է առաջացել, ես էլ մասնակցեմ այդպիսի մրցաշարերին։ Ես ենթադրում եմ, որ միայն ակտիվ ու ամենօրյա մարզումներով կարելի է հասնել լավ արդյունքի, բացի իհարկե այն ամենից, ինչ մարդ ունի բնատուր, բայց ինչով է պայմանավորված եղել քո սպորտային առավելությունը, գուցե քո հասակակիցների կամ այլ մարզիկների նկատմամբ, ինչպես ես դու այդ հարցին վերաբերվում, ինտենսիվ աշխատանքով, թե ինչ-որ գերբնական բան կա, այսինքն ինչով է քո առավելությունը պայմանավորված ըստ քեզ։ Իհարկե հասկանում եմ, որ դժվար է քեզ համար քո մասին խոսել, բայց այնուամենայնիվ դե ամեն մարդ իր մեջ ունի ինչ-որ մի հատկություններ, իմ մեջ ավելի շատ սպորտային հատկություններն են եղել, սիրել եմ սպորտը, զբաղվել եմ, փորձել եմ մրցաշարերի մասնակցել եւ իմ մոտ ստացվել է։ Ինչպես ես պատրաստվում մրցաշարերին։ Սկսում ես հասկանալ, թե ով է մրցակիցդ, ուսումնասիրում ես նրա մարտարվեստը կամ նրա մարտավարությունը ու այդպես պատրաստվում, թե քեզ համար կարևոր չի ու մտես մրցում, կարևորը որ դու լավ մարզավիճակում լինես։ Ոչ, բնականաբար մեծ կապ ունի, թե ով է քո հակառակորդը, դիտում ես նրա մենամարտերը, նրա թույլ եւ ուժեղ կողմերն ես բացահայտում, ես դրա արդեն սկսում ես քո մարզումները ավելի ճիշտ դասավորել, որպեսզի քո մենամարտը հաջողության հասնել էլի։ Ինձ միշտ հետաքրքիր է եղել, ինչա տեղի ունենում այդ մրցաշարերից հետո, երբ որևէ մի կողմ պարտվում է բնականաբար, եւ ինչպիսին է լինում հետո շփումը կամ ինչպես է պարտվող կողմը տանում այդ պարտությունը, հետագայում դա անձնավորվում է եւ այդպես գուցե մի քանի րոպեով հարաբերությունները լարվում, թե այդ ռինգից հետո կամ այդ սպորտի դաշտից հետո մարդիկ նորմալ իրար ողջունում են ու անցնում արդեն իրենց բնական գործընթացները։ Դա ամեն մեկի մոտ այդպես չի, դա առաջինը հարգանքի նշան է, դու պետք է հարգես քո սպորտաձևը, քո մարզիկին,
կապ չունի, պարտվել ես, թե հաղթել ես։ Բնականաբար ես վատ կոմ չունեմ, ես ինչքան էլ պարտություն կրեմ, ինչքան էլ հաղթեմ, ես իմ դիմացինին, իմ մրցակցին, ես միշտ հարգել եմ։ Եվ խոսենք մարզումների մասին։ Հիմա ինչպես են ընթանում քո մարզումները, որն է քեզ համար ամենակարևոր հատվածը այդ մարզումների, ինչպես ես նոր սպորտի, այսպես Լոս Անջելեսը հայկական միջավայրում քեզ զգում, ինչպես քեզ ընդունեցին Հայաստանից այստեղ։ Հայաստանում մարզվում էի պրոֆեսիոնալ արմֆայթինգ ֆեդերացիայում Հայկ Ղուկասյանի միջոցով և հրավեր կստացա Հայաստանի նախկին կամ մեկ ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Ղուկասյանի կողմից, որպեսզի այցելեմ այստեղ, մասնակցեմ մի շարք մրցաշարերին, նաև մարզչական գործունեությամբ զբաղվեմ, փորձ ունենամ, մատաղ սերին դնել, փորձեմ իմ Փոխանցես կողմերն գիտելիքները փոխանցեմ ամենուրեք։ իրենց։ Շնորհակալ եմ զրույցի ու հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Համլետ Գրիգորյանն էր մեզ հետ, Հայաստանից MMA-ի մարզիկը։ Քեզ մաղթում ենք իսկապես մեծ հաջողություններ և որ հաջորդ անգամ հանդիպենք քո հաղթանակի մասին խոսելու համար։ Շնորհակալ եմ։